Բարի երեկո, եթերում է մարդկային գործոնը։ Այսօր խոսելու ենք մի անմարդկային երևույթի մասին, ինչ ասել է իդեալական տղամարդ։ Սա կանանց համար թերևս ամենակարևոր թեմաներից մեկն է, որովհետև յուրաքանչյուր կին անկախ իր տարիքից երազում է ինչ որ մեկի մասին, եւ բնականաբար այդ երազանքի օբյեկտը դառնում է ինչ որ իդեալական անգամ գոյություն չունեցող մեկը։ Ինչ ասել է իդեալ, որոնք են կատարելության այն սկզբունքները, ինչի մասին միշտ երազում է կինը, լինի աղջնակ, թե արդեն տարեցկին, եւ որոնք են արդեն ժամանակակից հասարակության կողմից պարտադրված իդեալի չափանիշները։ Այս ամենի մասին խոսելու ենք այսօր, ունեմ շատ գեղեցիկ, հրաշալի, փորձառու եւ նաեւ իրենց տեսակետ ունեցող հյուրեր։ Այսօր ասում եմ բարի երեկո, հարգելի տիկնայք, եւ սրտանց ներկայացնում իմ այսօրվա հյուրերին։ Նախ թույլ տվեք սկսել ավակ սերնդից, մարդիկ, ովքեր ունեն փորձառություն ոչ միայն իրենց ապրած կյանքով, այլև դիտարկում են երիտասարդ սերնդի սխալները։ Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնի վաստակաշատ դերասանուհի, որին դուք նաև գիտեք բազմաթիվ հեռուստասերիալներից, տիկին Ջուլիետա Բաբայան։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Այս կողմում ներկայացնեմ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, երգչուհի, նաև հրաշալի բանաստեղծությունների հեղինակ տիկին Սուսանա Սաֆարյան։ Բարի երեկո։ Աջ կողմում ավակ սերունդներ, ձախ թևին արդեն նստած է երիտասարդ սերունդը, որը հստակ ունի իր ասելիքը այս հարցում։ Սկսեմ այս կողմից ԱՏՎ հեռուստաընկերության հրաշալի յոթնյակ հաղորդման հեղինակ, վարող Աննա Գրիգորյան, նույն ինքը նաև մոդել, գեղեցկուհի եւ այդպես շարունակ։ Այս կողմում Մերի Մակարյանին վստահ եմ գիտեք շատերդ եւ հեռուստաֆիլմերից եւ այլևս նոր նախագծից, որը ԱՏՎ հեռուստաընկերությամբ հեռարձակվում 6-րդ զգայարան։ Մերի, ես հուսով եմ այսօր ձեր 7-րդ զգայարանը գործի դնելով կհասկանանք տղամարդու իդեալը որն է։ Ներկայացնում եմ ձախ թևում նստած իմ հրաշալի գործընկերներին Դիանա Մալենկո, այլևս սիրով նրան ներկայացնում ենք որպես Արմյուզի հաղորդավար, նոր նախագծերով դեռևս հանդես կգակի մանանք որոշ ժամանակ անց, եւ Լուսինե Մուրադյանը, իմ գործընկերուհի, Արմյուզի լրատվականի մեկնաբան, բարի գալուստ բոլորիդ, կանանց տիրույթ։ Լուսինե, դուք ունեք հրաշալի ամուսին, լավ, ճիշտ ամուսնությունը եւ այսպես ասած իդեալական տղամարդու տեսակը, հա, արդյոք համընկնում են իրար, եւ դա կարող է լինել պատահականություն, թե կինը կարողանում է ձևավորել իր երազած մոդելը գտնելով իր ցանկացած տղամարդու։ Ձեր բացման մեջ ասեցիք, որ երազում են կանայք իդեալական տղամարդու մասին, ինչ որ կերպարներ են ստեղծում, կարծում եմ իմ երազանքը կատարվել է, ունեմ իդեալական տղամարդիմ կողքին, չգիտեմ ինչ կարող եմ ասել այդ հարցում, գուցե բախտս է բերել, գուցե նախանշված էինք ի վերուստ իրար համար, բայց կարծում եմ, որ կնոջ դերը այդ հարցում շատ մեծ է, այսինքն կինը կարող է նախաձեռնող լինել այնպես, որ նույնիսկ տղամարդը դրա մասին չգիտակցի կամ չզգա, այնպես որ կարծում եմ իմ չափաբաժինը նույնպես այդտեղ մեծ տեղ է ունեցել, չգիտեմ, ես գտել եմ իմ իդեալական տղամարդուն եւ գուցե այսօր շատ հարցերի պատասխաններ կտամ արդեն իմ սեփական փորձից ելնելով, այլ ոչ թե ընդհանրացրած։ Շնորհակալ եմ շատ, տիկին Սուսաննա։ Ավակ սերունդը միշտ ավելի հանդուրժող է, հա, լայն առումով։ Արդյոք այդ հանդուրժողականությունը չի ստեղծում արհեստական իդեալականություն այդ տղամարդու մեջ։ Մենք դիմանում ենք նրա շատ կմահաճյուկներին եւ ստացվում է, որ նա շատ իդեալական տղամարդ է, բայց արդյոք։ Ես ձեզ ասեմ, որ յուրաքանչյուրս մենք ենք կերտում մտովի մեր սիրո իդեալին, չէ՞։ Իրականում դրան գոյություն չունեն։ Պարզապես դու քո մտածողության սահմաններում երևակայության կերտում ես քեզ համար քո իդեալին, կապ չունի նա քո կողքին է լինելու է, թե չի լինելու, բայց դու իսկապես կերտում ես քո երազած տղամարդուն, եւ զարմանալի մի փաստ ձեզ ասեմ, առաջին անգամ պիտի արտահայտվեմ եթերով, քանի որ ես երգում էի Սիլվա Կապուտիկյանի Իրիկնաժամին երգը եւ շատ եմ սիրում նրա սիրո քնարը, կարծես իմ հոգու արտահայտությունը լինի եւ շատ շատերի, մի անգամ նրան հարց տվեցի. ում եք նվիրել, ում եք սիրել, որ այսպիսի խոսքեր եք նվիրել, իսկ նա ինձ պատասխանեց, ես երևակայորեն կերտել եմ այդ կերպարները իմ բանաստեղծությունների մեջ, իրականում այդ կերպարը չկա, ինձ պատասխանեց, բայց իսկապես ես ինքս երբ որ մտածել եմ ինչպիսին կուզենայի լիներ իմ իդեալը, միշտ մտածել եմ եւ խորհուրդ եմ կտայի, նույնիսկ կարծում եմ ճիշտ կերպար եմ կերտել, կրակոտ աչքերով, գեղեցիկ շուրթերով, փխրուն հոգով, բայց շատ առնական, լայն մտա հորիզոն ունեցող, նաև խոսքը գործին բռնող տղամարդ։
Բայց շատ դժվար բան եք ուզել, տիկին Սուսաննա։ Բայց լավ բաներ եմ։ Հա, բայց նման մարդիկ չկան, որ համ առնական համփոխում ոգով։ Ես մտածում եմ, որ իսկապես ոչ դու կարող ես իդեալական լինել, ոչ քո կողքինը, պարզապես, չգիտես ինչի դուք ստիպեցիք, որ ես նաև գործնական մտածեմ, էլի, ու հանկարծ ես ձեռքերս իրար միացնելով էսպես, միտեղ կինը պատկերացրեցի, միտեղ տղամարդուն, այսինքն երկուս էլ ունենք թերություններ և լիարժեքություն։ Երբ որ բերում և միացնում ես իրար, դառնում է ու կայանում գեղեցիկ իդեալական ընտանիք։ Եթե միտեղ խաթարվեց, չի ստացվի, բայց երբ որ իսկապես նրանք հական իրար գեղեցիկ, իրար թերությունները, արժեքները զգալով, անկասկած կունենան, իսկ կարևորն ինչ է, իդեալական ընտանիքը, ոչ թե իդեալական տղամարդը կամ կինը, չէ, միացյալ այդ գաղափարին կան։ Այնպես որ կարծում եմ, իմ նշած իդեալական տղամարդու կետերը կհայտնվեն մարդկանց։ Տիկին Ջուլիետա, հետաքրքիր է, կան հստակ չափորոշիչներ, այսպես ասած, իդեալական տղամարդու համար։ Չեմ կարծում, որովհետև իդեալական տղամարդը մենք սովորաբար պատկերացնում ենք միայն վեպերում, գրքերում, ֆիլմերում, որ անպայման ձի ունենա, անպայման սպիտակ են էլ, միատ սպիտակ ձի, որ գա, քեզ տանի։ Առանց տղամարդու դժվարն ես դեմ այդ ձին, բայց ոչինչ։ Չէ, տղամարդու իհարկե, բայց գիտեք, ինձ թվում է, որ իդեալական մարդ ընդհանրապես չկա, բոլոր մարդիկ էլ ունեն թերություններ այս ու այն, բայց իդեալական տղամարդ ես պատկերացնում եմ ուժեղ, խելացի, առնական, արտաքինի շատ մեծ տեղ եմ տալիս, բարձրահասակ, թիկնեղ, ինչ ասեմ, կերպա… Դե ոչ-որ չի ասում, ես ուզում եմ նվաղ, նվաղ, ուվ անչոր տխուր տղամարդը։ Պատկերացնում ես այդպես իդեալական տղամարդը, բայց դե դա բախտի բան է, նայաց թե բախտն է մեզ ընտրում, ոչ թե մենք։ Տիկին Ջուլիետա, այ մենք հիմա խոսում ենք իսկապես փորձելով հասկանալ չափորոշիչները, իդեալականին մոտ տղամարդու, այսպես ասենք, որ անհետ չէ, հենչի հարց է, բայց ընտանիք կազմելիս իդեալական ու իրականը շատ հեռու են իրարից, հա։ Եվ այդ հեռավորության վրա մենք հաճախ տեսնում ենք, թե որքան տարբեր էին մեր երազային պատկերները և այն ինչ կա իրականում։ Արդյոք ընտանիքի ստեղծման ու կայացման գործում այդ երազայնությունը չի խանգարում։ Իհարկե խանգարումը, իհարկե խանգարումը, որովհետև շատ անգամ երազում ես ուրիշ բան, բայց կյանքը քեզ ուրիշ բան է ապացուցում։ Բայց վիտակձիով լրիվ ուրիշ մարդ է գալիս։ Այո, և շատ անգամ թեկուզ կարող է արտաքինի խապտվես արտաքինով և սխալ լինի ընտրությունը։ Այնպես որ իդեալական մի քիչ լայն մտահորիզոնը իմ կարծիքով, իդեալական մարդ ընդհանրապես իմ կարծիքով գոյություն չունի, իդեալական լրիվ այդպես ասենք։ Շնորհակալություն, երիտասարդ թևի համար ավելի հեշտացնեմ հարցը, չեմ ասում իդեալական տղամարդը ինչպիսին է, ով պետք է լինի բան, արդեն հասկացանք, որ մի տեսակ բացակայում է նման մեկը։ Ինչ անհնարին հատկանիշներ պետք է ունենա տղամարդը, որ ընդհանրապես նրա հետ չառնչվեք։ Մերի Մակարյան։ Նախ մինչ այդ ուզում եմ լրացնել, իհարկե թույլ տվեք լրացնել ձեզ, ես կարծում եմ, որ հնարավոր է տեսնել տղամարդուն իդեալական, եթե սիրում ես, այդ գործոն է, զգացմունքը եթե կա, ապա դու կարող չէ, որ այդ ժամանակ փակվում են աչքերդ, բացվում են ականջներդ, չգիտեմ, քեզ համար ամեն ինչ իդեալական է ուղեղը, և դու եթե նա է արել, ապա նա իդեալական է, եթե նա է սխալ գործել, չէ, դա սխալ չի, ես եմ սխալը։ Մի խոսքով, իդեալականացնել կարելի է միայն զգացմունքի դեպքում։ Ըստ իս տղամարդը ինչ պիտի չունենա, պիտի չունենա երևի խելք, ես սիրում եմ մտածող, պիտի ունենա խելք, ներողություն, խառնեցի, պիտի չունենա խելք, որպեսի ես նրան ընդհանրապես չնայեմ, որովհետև ես սիրում եմ մտածող տղամարդկանց, առհասարակ մտածող մարդկանց, որովհետև ինձ համար այս կյանքը ծանր ֆիզիկական աշխատանք է, որը պիտի ամեն օր կատարել, ամեն ինչից առաջ պետք է մտածել, շատ լավ է, որ երազում ես, դա Աստված, որպեսի բոլորս կարողանանք երբևէ չկորցնենք այդ ունակությունը, որովհետև դա շատ գեղեցիկ ու վեհ կարողություն է, բայց երբ որ դու դուրս ես գալիս այդ ամեն ինչի մեջից ու հասկանում ես, որ պիտի մտածես ամեն դեպքում գործելուց առաջ, հենց թեկուզ ամուսնանալուց առաջ, դու երազում ես, ստեղծում ես իդեալ, բայց ամուսնանում ես նվաղ ու նվազ ու տկար մեկի հետ։ Ամուսնանալուց հետո է պարզում ինչ ինչոցա։ Ես նայում եմ ու մտածում եմ, մի թե աղջիկը չի երազել արքայազնի մասին, բայց ում հետ է նա։ Հա, բայց նրա համար գուցե հենց այդ մարդն է արքայազնը։
Դե դրա համար եմ ասում։ Դե ուրիշան պահով էլի։ Այդ ժամանակ մտածել է ու համոզնացել են։ Դե երբ որ սիրում են, չեն պատկերացնում այդ բոլորը, չէ՞։ Երբ որ սիրում են, ամեն ինչ գեղեցիկ է երևում։ Մի բան եմ ուզում, մի բանի մասին եմ ուզում խոսել, այն որ հիմա արդեն ինձ թվում է մեր շրջանում, մեր ժամանակներում փոխվել է այդ ամեն ինչը, որովհետև ես վերջերս նկատում եմ, որ բոլոր ծնողները, ոչ բոլորը իհարկե, մտածում են, որ իրենց աղջկան կնության տան ոչ թե այդպես առնական, ոչ թե խելացի մտածող, այլ այնպիսի մեկին, ով գործ ունենա, աշխատասեր, ով կարողանա պահել իր աղջկան, ստեղծող լինի, չգիտեմ ինչ որ, թող գործ ունենա, կարևորը երեխան լավ ապրի։ Բայց եթե գործ ունի, խելքել պետք է ունենա հետևաբար, չէ՞։ Դե շատ դեպքեր կան, որ չէ, փողի հետ չէ, գործի հետ է, մերի։ Կարող է փող ունենալ, խելքել, գործ ունենալ, բայց խելքել չունենա։ Դրա համար ինձ թվում է, ամեն ինչը խաղ է, պիտի շահես։ Մերի, իսկ այնուամենայնիվ, եթե դուք որոշեիք ընտրություն կատարել, կգերադասեիք առաջնորդվել հիմա զգացմունքով, թե ավելի հեռանկարային պահը հաշվի կառնեիք։ Ես կգերադասեմ հանդիպել ու ապրել այնպիսի տղամարդու հետ, ով կարողանա գործել, այլ ոչ թե խոսել։ Իհարկե շատ հաճելի կլինի, որ երկուսն էլ մեկտեղ լինի, բայց ամեն դեպքում հիմա արդեն հասկանում եմ, որ այդ ականջները պիտի փակել, պիտի տեսնես, թե տղամարդը ինչպես է կարողանում գործել։ Իհարկե չես կարող իդեալականացնել, պետք է դնել մի կողմ այդ ամեն ինչը ու գնալ նրա ետևից ու օգնել նրան։ Շնորհակալություն Մարդկային գործոններ եթերում, այսպիսով մենք ավարտում ենք այսօր վաղաղորդումը, մերին ամեն ինչ ասած արդեն։ Շնորհակալություն Մերի Մակարյանին ծափահարենք, նա անցել է հետաքրքիր ճանապարհ և արդեն ունի շատ իմաստուն մի բանաձև երջանկության։ Դիանան ամենաերիտասարդ ներկայացուցիչն է այսօր մեր տաղավարում։ Հիմա քանի տարեկան դարձար, Դիան։ Մեկ ամսից 20 տարեկան։ Ամեն ինչ նոր է սկսվում։ Այո։ Դե սկսենք 20 տարեկանի իդեալները, շատ տարբեր են, համեցիր, տեսնենք թե ինչպիսիք են։ Իրականում ժամանակի հետ իդեալներն են փոխվում, բայց ես միշտ չեմ ենթարկվել ժամանակի թելադրանքին ու ծիծաղելինն է, որ ինձ համար իդեալները թե դա կլինի, ասենք, գրքերից, թե ֆիլմերից եւ այլն եղել են շատ սյուռ, շատ տարբեր։ Ու առաջին հերթին կարծում եմ դա տարիքի հետ էլ է փոփոխվում, քո պատկերացումներն ու քո իդեալները։ Երբ տարիքով փոքր ես լինում, այդ իդեալը քո ստեղծած, տարիքի հետ մեկտեղ մղվում է մի կողմ։ Քո ենթագիտակցությունը գալիս է փոխարինելու գիտակցությունը ու դու սկսում ես ավելի շատ մտածել ճիշտ ընտրության մասին, ոչ թե աչքերդ կուրացած ընտրության մասին։ Ներիր, որ ընդհատում եմ, ուղղակի հիշիր, որ հիմա հեռուստա էկրաններից այն կողմ նայում են շատ երիտասարդ տղաներ ու շատ խելացի խոսքեր ասելուց հետո նրանք միանգամից կրճատվում են, քչանում են, ավելի պարզ ենթագիտակցություն։ Դե հուսամ այդ մի քանիսի մեջ կլինեմ որակներ ունեցողներ։ Եվ սկսում ես արդեն ուղեղով։ Այո, ուղեղով մտածել, թե այս կյանքում քեզ հարմար կլինի, նրա կողքին ճիշտ կլինի, բայց կարծում եմ առաջին չափանիշը, որը պետք է կինը իր առջև դնի, դա տղամարդու կողքին կին զգալու հատկանիշն է, որ տղամարդը թույլ է տալիս, այնպես է անում, խրախուսում է, որ դու քեզ կին զգաս։ Դա կարծում եմ շատ կարևոր է կնոջ համար, քանի որ այն վստահությունը, որ կինը ստանում է տղամարդու կողմից, ոչ մի ուրիշ մեկից չի կարող ստանալ, սիրելի տղամարդու մասնավորապես։ Բայց դա նորից չլինի խոսքերով, որովհետև նա քեզ կարող է անընդհատ շոյել, ասել, որ դու ինչ լավն ես, ինչ լավն ես, ու հետո դու չգիտեմ։ Մեր ես քեզ խոստանում եմ ականջակալներ նվիրել։ Ես համակարծիք եմ Մերի հետ, իսկապես խոսքային այդ հրախուսանքը կարող է լինել մի պահ, հետո արդեն երբ գործին հասնի տղամարդը։ Դե երբ գիտակցական ես մոտենում այդ ամենին, կարծում եմ դու արդեն զգում ես դա, ոչ թե միայն լսում ես։ Միայն սոլիդարությունից ելնելով, հարգելի տղամարդկանց նկատմամբ, այս պահին կարճատև դադար Մարդկային գործոնի եթերում։ Սուտը կլինի դա աղջիկ տղա հարաբերություններ, կին տղամարդը, առհասարակ մարդկային հարաբերություններ, սուտը դա ամենաստոր երևույթներից մեկն է։ Երբ որ սիրահարված ես, ամեն ինչ գունեղ է երևում, չէ՞, թերությունները նույնիսկ չես զգում այդ տղամարդու, ու քեզ համար թվում է իդեալական։ Ես կուզեի, որ տղամարդիկ չվախենան ուժեղ կանանցից, և ճիշտ հակառակը, ուզենամ, որ իրենց կողքին լինի ուժեղ կին։
Անիրական, իդեալական, այսպես ենք խորագրել այսօրվա եթերը, որովհետև խոսում ենք իդեալական տղամարդու մասին, եւ ինչպես արդեն կարծես փաստում են մեր տաղավարում գտնվող կանայք, նման իդեալական կերպար գոյություն չունի, իսկ ես հույս ունեի, հա, Լուսինեն ասաց, որ իր ամուսինն է, եւ սա հաճելի եզակի օրինակ է։ Լուսինե, քիչ կանայք են, որ համարում են, որ իրենց ամուսինը իդեալական է ամուսնությունից հետո։ Դե շատ վատ է, որ այդպես է։ Սա հաճելի բացառություն է։ Դե այդպես պետք է լինի, եթե առողջ հիմքերի վրա է հարաբերությունը եւ դու սիրում ես, շարունակում ես սիրել, չես հիասթափում, այսինքն փոխադարձ է ամեն ինչ։ Երկողմանի է ամեն ինչ։ Երբ տղամարդը հարգում է իր կնոջը, վերաբերվում է իր կնոջը որպես անհատականության, երբ սիրում է, այսինքն ցույց է տա, այնպես է անում, որ կինը լինի սիրված, հասկացված, գնահատված, երբ դրանք կան, արդեն դու քեզ անկախ քեզանից երջանիկ ես գում եւ հասկանում ես, որ գտել ես քո իդեալական տղամարդուն։ Իրականում երբեք իդեալներ չեմ ստեղծել, վախեցել եմ իդեալներ ստեղծելուց, որովհետեւ հստակ գիտակցել եմ, որ գուցե չհանդիպեմ այն մեկին, ով փոքրինչ նման կլինի իմ իդեալին տղամարդու։ Լուսինե, Դավիթ Աղաբեկյանը ձեր ամուսինը նույն ոլորտից է, որտեղ որ դուք եք գործել միշտ ու գործում եք հիմա։ Միասին տանը ինչով եք զբաղվում, ասենք նայում եք ֆիլմ, ուտում եք միասին։ Արդեն վաղուց ֆիլմ չենք նայում, երեխաները թույլ չեն տալիս, որ այդքան երկար ժամանակ ունենան։ Չէ, բայց մենք ունենում ենք, սխալ ես, մենք գտնում ենք ժամանակ զրուցելու իրար հետ։ Իրականում մեր ընտանեկան ավանդույթ է դարձել, հետո հասկացա, որ այդ ավանդույթը, երբ գալիս ենք աշխատանքից, հացի սեղանի շուրջ նստած խոսում ենք, իդեպ քննարկում ենք նաև մեր եթերները։ Եթե մեկս մյուսի սխալն ենք տեսնում, անպայման միմյանց ասում ենք, քննարկում ենք օրը, փորձում ենք իրար խորհուրդներ տալ, նա չի վախենում ինձանից խորհուրդներ լսել, որովհետև նա կայացած տղամարդ է։ Իդեպ հարցին, թե ինչպիսի տղամարդ չէր ուզենալ լինել քո կողքին, կպատասխանեմ, որ չկայացած, կա տղամարդու կատեգորիա, որ ինքը ամբողջ կյանքում ինքնահաստատվում է կնոջ հաշվին, հերու նման տղամարդկանցից, կիլոմետրերով, ուղակի։ Ես ասում եմ, գուցե ինձ բախտն է բերել, կամ իդեալականը դու ինքդ ես ստեղծում փոխադարձ հիմքերի վրա։ Երկուստ եք պետք է լինի այդ ամեն ինչը։ Շնորհակալություն Լուսինե Մուրադյանին, ինձ թվում է իդեալական կնոջ կողքին է լինում այդպիսի իդեալական տղամարդ, այս շատ սուբյեկտիվ գնահատական։ Աննա Գրիգորյանը իր գեղեցկությամբ գերում է ոչ միայն Հայաստանի Հանրապետության տղամարդկանց, այլև նրա սահմաններից դուրս, հանդիսանալով Elite Model Look Հայաստան, Miss Asia Pacific World Super Talent մրցույթի հաղթող եւ այսպես կարող եմ շարունակել անվերջ։ Աննա, այս տիտղոսները արդյոք չեն խանգարում իդեալական տղամարդու փնտրտուքի գործում։ Ինչպես հասկացանք, արդեն իդեալական տղամարդիկ չկան ու առհասարակ իդեալական մարդիկ չկան, բայց ես կիսում եմ Մերի կարծիքը, որ իդեալականացնելը շատ հեշտ է։ Ասում են գեղեցիկ է նա, ինչին սիրով ես նայում, ընդհանրապես պետք է սիրես տվյալ տղամարդուն, նույնն էլ կարող եմ ասել տղամարդկանց կանանց հարցում։ Եթե սիրում ես, սիրո պարագայում արդեն հետին պլան են մղվում մնացած բոլոր, իր սխալը դառնում է ճիշտ եւ այլն, բայց ես ավելի լրիվ ընդունում եմ ներիր ընդհատելուս համար։ Սիրում ենք հենց այնպես, ուղղակի որովհետեւ նա գոյություն ունի։ Այո։ Թե արժանինքների համար։ Միանշանակ մինչև սիրահարվածության փուլը, այդտեղ ճանաչողական փուլն է, որի ընթացքում դու արդեն փորձում ես բացահայտել տղամարդուն, ու այդ ընթացքում լինում են արժանինքներ, լինում են նաև թերություններ։ Այստեղ մինուսի եւ պլյուսի հարցեր են, ինչքան պլյուսերը ավելի շատ են, այսինքն արժանինքները շատ են, դու սկսում ես սիրահարվել։ Իսկ երբ որ սիրահարվում ես, թիրախը հենց ընկնում ես, սիրահարվում ես եւ սիրում ես, արդեն յուրաքանչյուր սխալ նույնիսկ կարող ես վերագրել քեզ։ Համենայն դեպս կինը այդպեսին է, նա սիրում է միջև վերջ, ու ընդհանրապես մեկ սխալը կամ մեկ ցավը բավարար չէ, որպեսզի այդ սրտում եղած սերը կարողանա մարել։ Ցավոք սրտի այդ հարցը այդպես են մտածում, թե ոչ։ Մեր մասին, չգիտեմ։ Չէ, իրականում գիտեք, ես հիմա նոր եմ հասկանում, որ դեռ պիտի սովորեմ։ Դեռ պիտի սովորել սիրել, դեռ պիտի սովորել ապրել, որովհետև երբևէ մտածել եք, այ մեզնից յուրաքանչյուրը, որ գուցե եւ մենք երբեք չենք էլ սիրել։ Սովորել միշտ է պետք ամեն ինչ։ Գուցե հենց դա չի սերը, գուցե սերը այն է, ինչ պիտի գա։ Չգիտեմ։ Ձեզ մոտ այո եկել է։ Մերի, մի հարց, հա, սերը գալիս է պլատոնական ձևով, թե սերը գալիս է այն ու ամենայնիվ կոնկրետ անհատականության դեմքով։ Ինձ մոտ չէ, իրական, ոչ հերվից պլատոնական է, չէ, իրական, ուղղակի ես դեռ մտածում եմ, ու շատ
կարևոր և հետաքրքիր թեմա է, նույնիսկ ինքդ քեզ մտածելու համար, չնայած շատ էլ, որ մտածում ես, այսպես խորանում ես, լճանում ես ինքդ քո մեջ, հետո հասկանում ես, որ ինչքան հեշտ ու հանգիստ են ապրում բոլոր այն աղջիկներն ու կանայք, ովքեր ոչինչ չեն հասկանում, 16 տարեկանով ամուսնացել են, գնացել են, գիտեն, որ դա է, պիտի երեխային պահեն։ Իսկ դուք նրանց հարցրեք, արդյոք չեն մտածում։ Նրանց մոտ ուրիշ խնդիր է։ Նրանք էլ նայում են ձեզ, ասում են, ինչ լավ է, խելացի է մարդ է եղել, ուշ է ամուսնացել, ու ընդհանրապես չի ամուսնացել։ Ու հիմա այդպիսի խորհուրդներ են մեզ տալիս։ Քեզ պետք է։ Մերի, մեկ հարց։ Հաղորդման ընթացքում այն հաղորդաշարը, որը դուք վարում եք, էքստրասենսերը տարբեր մարդկանց տարբեր խորհուրդներ կարող են տալ կամ բացահայտումներ անել։ Դուք երբևէ դիմել եք նրանց օգնությանը հասկանալու համար, թե ով է ձեր կեսը կամ արդյոք այդ մարդը, ով կա ձեր կյանքում, ձեր մարդն է։ Ես դեպքեր եղել են, որ խոսել եմ նման մարդկանց հետ, բայց ոչ այն մարդկանց, ովքեր հիմա, ում հետ հիմա աշխատում եմ, որովհետև ժամանակ չի լինում նրանց հետ շփվելու իմ հետ կապված, ես ցանկություն էլ չունեմ նրանց անհանգստացնելու, որովհետև շատ այսպես արագ-արագ է ընթանում այդ ամեն ինչը, նկարահանման պրոցեսը, ես նրանց չեմ փորձում անհանգստացնել, և հետո հիմա այս շրջանում չի էլ հետաքրքրում։ Նրանք պարզապես կարող է ինչ-որ ես հոգնած նստած լինեմ մի կողմի վրա, մինչ մյուս նկարահանման սկիզբը, ինչ-որ մի բան ասեն ինձ, ես մտածում եմ, բայց երբեք ինքս չեմ դիմել։ Բայց հավատում եք նրանց մեկնաբանություններին։ Որպես գիտություն կա այդպիսի բան։ Շնորհակալություն, Դիանա, ճիշտ եմ հարցնում, դուք ընկեր ունեք, թե ոչ, և ուղղակի ժպիտով հիշում եմ այն տարիները, երբ աշխատում էի ձեր մայրիկի հետ, ձեր մայրիկի և հայրիկի հետ, հետաքրքիր է, եթե տղամարդը ըստ ձեզ լինի իդեալական, սակայն ձեր ծնողները այնուամենայնիվ տեսնեն նրա որոշակի թերություններ, կփորձեք լսել ծնողների խորհուրդը։ Միշտ եմ խորհուրդներ լսում, միշտ։ Լսում եմ, բայց ընդունելը արդեն հարցի այլ կողմն է։ Ես կզում անում եմ այն ինչ ուզում եմ, բայց արդեն այդ պինգվինաշեն է լրիվ։ Չէ, իրականում իհարկե կլսեմ, բայց միևնույն է, կլինեմ անկեղծ, վերջնական որոշումը միշտ կայացնում եմ ինքս։ Եվ շատ շնորհակալ եմ իմ ծնողներին, ովքեր այդ մթնոլորտ են ստեղծել մեր ընտանիքում, որ ամեն մեկս որոշումները մեր կայացնում ենք հենց մենք, խորհուրդներ մեկս մյուսին տալիս ենք, բայց որոշումը մերն է, որպիսի հետո մեկս մյուսին չմեղադրենք և պատասխանատու լինենք մեր որոշման համար։ Գիտեք, ինչ պետք է անի տղամարդը, որ նրան չներեք։ Աննա, դավաճանի ֆիզիկապես երկուսն էլ կարծում եմ մտովի նախ ձևավորվում է ուղեղում, չեմ ուզում խորանալ ասել սրտում, դա արդեն հարցի մեկ այլ կողմ է։ Սկսվում է ուղեղում, եթե ուղեղ, այսինքն հոգեբանորեն, եթե նա քեզ դավաճանեց, կլինի դա խաբերություն, սուտ կամ չխորանամ այդ հարցով, թե կուզ մեկ այլ կնոջ նայել կամ ինչ-որ հարաբերություններ սկսել, այսինքն անպայման չէ, որ դա վերացվի արդեն մարմնականի, եթե ուղեղում կա նման բան, քեզնից մեկ այլ կին, ուրեմն արդեն դա դավաճանություն է ու միանշանակ դա չի կարող ներվել։ Շանս չի տրվում այդ մարդուն, որը սխալվել է իր կյանքում։ Հիմնականում հատկապես հայ իրականության մեջ բազմիցս շանս տրվում է, կարելի ասել միշտ տրվում է համարյա, բայց ես ավելի շատ հակված եմ այն գաղափարին, որ դա աններելի է։ Հիմա տակ տեղից է, այսպես ասած, ձայնս լսվում, ես դեռ ամուսնացած չեմ ու երբևէ չեմ բախվել նման խնդրին, բայց դե պարտադիր չէ դավաճանություն ունենալու համար անպայման ամուսնանալ, դու կարող ես ուղղակի ունենալ ընկեր կամ սիրարվացիննել եւ նորից ամեն դեպքում խոսքն արդեն այստեղ ամուսնության հետ կապված էր, որովհետեւ ամուսնությունը շատ ավելի ամուր օղակ է, որը ատամներով պետք է պաշտպանել, մի քիչ այլ է, հա, քան օրինակ ընկերությունը կամ մի խոսքով, դա այն բանն է երևի, որը իրոք չարժե ներել, և նաև սուտը, որովհետև սուտը կլինի դա աղջիկ տղա հարաբերություններ, կին տղամարդ թե առհասարակ մարդկային հարաբերություններ, սուտը դա ամենաստոր երևույթներից մեկն է։ Իսկ եթե այդ տղամարդը սուտը օգտագործում է ինպաստ ձեր հարաբերությունների, որպեսզի ձեզ չկործի։ Հիմնականում նրանք այդպես էլ պատճառաբանում են ու փորձում են արդարանալ։ Տղամարդու պես եմ էլի ես հիմա մտածում։ Նրանց կողմից եմ հիմա ես։ Նրանք այդպես էլ փորձում են անել, ես ամեն դեպքում փորձում եմ չներել դա, տեսնենք ինչպես կստացվի։ Մեկ բան ավելացնեմ, ես կարծում եմ, որ տղամարդիկ իրոք անուղելի են, ես գուցե շատ կյանքի ժամանակահատված չեմ ապրել, բայց ինչ որ ապրել եմ այդ ընթացքում, ինչ հասցրել եմ տեսնել, իրոք եկել եմ այդ եզրահանգման, որ տղամարդիկ անուղելի են, նրանք ինչպես կան իրենց այդ այն էգոն երբևէ չեմ փոխում, ու կամ դու պետք է նրան ընդունես հենց այդպես իր թերություններով և ամեն ինչով, կամ էլ միանգամից
Չէ, ուղղակի մի խոսք չէ, ասում են ասա, բայց ասա սիրով, կարծում եմ այդ տարբերակը կարող է այդպես մոտավորապես։ Սա իհարկե հումորի են վերածում, որպեսզի շատ չնեղվեք, որ չկան իդեալական տղամարդիկ։ Առաջարկում կարճատև դաթայից հետո այնուամենայնիվ հասկանալ ինչ է ուզում կինը այդ խեղճ տղամարդուց և ինչպիսին պետք է լինի տղամարդը, որպեսզի կինը լինի կին։ Դաթար։ Ես կուզեի, որ տղամարդիկ չվախենան ուժեղ կանանցից և ճիշտ հակառակը, ուզենամ, որ իրենց կողքին լինի ուժեղ կին։ Չկա ավելի հեշտ բան, քան կնոջը երջանիկ դարձնելը, բավական է սիրել նրան։ Ով է ասել, որ ինձ դուր է գալիս ուժեղ լինել, ուժեղ լինել ոմանք գուցե մտածեն, որ կինը եթե մեքենա է քշում, եթե գործ ունի, եթե նա գործատու է, նա ուժեղ է, չէ։ Անիրական, իդիալական, այս բարձր ծափահարությունները հնչում են բոլոր իդիալական տղամարդկանց համար և ըստ փորձագետների ուսումնասիրությունների 18-ից 24 տարեկան կանայք կարծում է, որ իդիալական տղամարդը պետք է լինի գեղեցիկ, ֆիզիկապես ուժեղ, կարողանա աղջիկա վրա թողնել լավ տպավորություն և պետք է գերազանց տեղեկացված լինի ժամանակակից երաժշտությունից, կինոյից, գրականությունից և այլն։ Սուտ։ 25-ից 34 տարեկան կանայք իդեալական համարում են նրանց, ովքեր ձգտում են հասնել բարձունքների մասնագիտական ոլորտներում, իրենց հասարակության մեջ հաստատվել որպես լիիրավ անդամ, և նրանք այդ կանայք այս տարիքային խմբի կարևորում են տղամարդու սեքսուալությունը և հմայքը։ 44-ից 50 տարեկան կանայք ցանկանում են զգալ իրենց մեջքի հետևում ամուր թիկունք, որպեսզի տղամարդը ապահովի կնոջ անվտանգությունը և հարմարավետ կյանքը, դա էլ պակաս կարևոր չէ։ Եվ 55-ից արդեն բարձր կանայք ընդհանրապես գնահատում են տղամարդկանց։ Սա է կրկին հումոր էր, բայց ըստ փորձագետների նրանք կարևորություն են տալիս տղամարդու մեջ խոսակցի գործոնը, հա, և նրա ընկեր լինելու փաստը, ինչը իսկապես կարևոր է։ Բայց եթե լինենք անկեղծ ու սեղմենք, այս բոլոր փաստարկներն էլ շատ կարևոր են տղամարդու համար և կնոջ հոգեկանի համար։ Տեսնենք, թե ինչ է կարծում հայ հասարակությունը այս առիթով, ինչ ասել է իդեալական տղամարդ, համեցեք։ Իմ կարծիքով իդեալական լինելը մի կողմի վրա չպետք ահենվել, նախ իդեալական տղամարդու կողքին լավ կինելա պետք, առողջ դատողության բազնիվ, այն տղամարդը, որը նվիրվում է և ընտանիքին և ազնիվ է, չի խափում, աշխատում է ու բարի է, ունթունում է կողակցին, այնպիսին, ինչպիսին ինքը կա, ահա իդեալական։ Պիտի հոգատար լինի, երևի պետք է նպատակասլաց լինի ու խելացի, պարտադիր խելացի։ Երևի որ հարգի իր կողակցին, ավելի ճիշտ է դա, ու երևի հոգատար լինի ավելի շատ։ Իդեալական տղամարդու համար պետք է լինի երկու հատկանիշները, որ նա պետք է չդավաճանի և պետք է շատ ուշադիր լինի, հետևողական լինի։ Տիկին Քիլիետ, ես երիտասարդ ծերնդին, որ լսում եմ, ուզում եմ գնալ ու գնալ։ Ուրեմն Նազենի ջան, ես որ գալիս էի հաղորդման, զանգ եղավ, աղջիկս էր, մամուր էց գնում, ասեցի գնում եմ մարդկային գործոն հաղորդման ու հարց տվեցի իրեն։ Մոնիտորինգ արեցիք մի անգամ։ Հարց տվեցի, ասի, քեզ համար իդեալական տղամարդով է, ասեցի իմ ամուսինը, ասի, այսինքն, իմ ամուսինը ուժեղ է, աշխատասեր է, հոգատար է, լավ ամուսին է, երեխաներին լավ հայր է, դա ինձ համար արդեն իդեալական տղամարդ է։ Հիմա երիտասարդի մտա հորիզոնն եմ ասում, երիտասարդները դեռ աղջիկները, ես գեղեցիկ մեր աղջիկը, ամուսնացած չի, Մերին ամուսնացած չի, Աննան ամուսնացած չի, իրենք ուրիշ կերպ են պատկերացնում, բայց կյանքը լրիվ ուրիշ է, Նազենի ջան, երբ որ մտնում ես կյանք, այդ իդեալականը, նախ երբ որ սիրում ես, արդեն երբ որ սիրահարված ես, ամեն ինչ գունեղ է երևում, չէ, թերությունները նույնիսկ չես զգում այդ տղամարդու, ու քեզ համար թվում է իդեալական, բայց երբ որ կյանքը ուրիշ բան է ապացուցում, այնպես որ իմ կարծիքով ամենից կարևորն է, որ սիրեն իրեր, սիրահարվեն ու միշտ սիրահարված մնան, երբ որ միշտ սիրում են, սիրահարված են,
Արդեն լրիվ ուրիշ կերպ է կյանքը, գունեղ է երևում։ Ներողությունի մեկ ավելացում եւ գիտեք, հիմա ինչն է ինձ ամենից շատ վշտացնում, մեր սերնդի հարցում, որ արժեքներն են փոխվել։ Հապա։ Օրինակ, տղամարդիկ այն ժամանակ ունեին կամք, ունեին խոսք տալու եւ խոստումը կատարելու հատկություն։ Հիմա ես անկեղծ եմ ասում, ես շփվում եմ թե ինձանից փոքր, թե իմ տարիքակիցների, թե մեծ, ասենք, տղամարդկանց հետ, ես հասկանում եմ, որ այդ հատկանիշները կորել եմ, որը կնոջ համար շատ կարևոր է։ Իսկ ինը պահում է իր խոսքը, Դիանա։ Հիմա հա, մեր ժամանակներում շատ ավելի կան։ Այո, կանայք ավելի։ Հիմա կանայք հիմա կարծես զբաղեցնում են տղամարդկանցները։ Ես դա չգիտեմ, կնոջ տղամարդկային հատկանիշների արտնացմամբ է պայմանավորված, թե հակառակը, տղամարդկանց թուլանալու գուցե։ Ճիշտ է ասում, որովհետև հիմա կանայք ավելի ուժեղ են, ավելի աշխատասեր են, ավելի ընտանիք են կարողանում պահել, իսկ տղամարդիկ… Հասարակ մի բան, օրինակ եմ բերում, կարդում ես հին հունական ողբերգությունները, այնտեղ ուղղակի երազում ես հիմա տեսնել կամքը տղամարդկանց ինչ կար այն ժամանակ, շատ հեռու գնացի, բայց իրականում ժամանակները փոխվում են, քչացել է, բայց ողբերգությունը նույն ուժգնությամբ է, դրան էի տանում, այնպես որ հիմա կանանց մեղադրել պետք չէ, որ նրանք էլ ավելի ուժեղ են, իրենց խոսքի տերն են, նրանք գրավել են այն բոլոր կանայք, ցանկանում են գտնել մի տղամարդու, ում վրա ում ուսերին կարելի է հենվել։ Եթե ցանկացած կնոջ հարցնում ես, ասում է ես հոգնել եմ ուժեղ լինելուց։ Այո։ Ո՞վ է ասել, որ ինձ դուր է գալիս ուժեղ լինել։ Ուժեղ լինել ոմանք գուցե մտածեն, որ քինը եթե մեքենա է քշում, եթե գործ ունի, եթե նա գործատու է, նա ուժեղ է, չէ։ Այդ ուժեղ կնոջ մասին չի խոսքը, այն ուժեղ կնոջ մասին է խոսքը, որն իրականում շատ փխրուն է, շատ։ Շնորհակալությունների, ես ուզում եմ նշել, որ բազմաթիվ տնային տնտեսուհիներ, որոնք չունեն աշխատանք, նույնքան ուժեղ են, որովհետև տնային կենցաղը վարելը եւս մեծ ուժ է պահանջում, եւ ցավոք սրտիս ամենաանշնորհակալ գործն է, որովհետև տղամարդը մտնում է տուն, տեսնում է ամեն ինչ պատրաստ սարքին եւ չի ընկալում իր կնոջը որպես այդքան աշխատանք կատարող մարդու։ Այս պահը շատ կարեւոր է, շնորհակալ։ Դրա համար պետք է աշխատի եւ չի կարելի կնոջը ամուսնանալ որպես սեփականություն վերաբերվել կնոջի եւ դնել 4 պատերի ներսում ասել ոչ իմ կնիկը պետք չի աշխատի, կներեք, ես բառացի այդպես ասացի, կինը պետք է աշխատի, ամեն մեկը պետք է ունենեն իրենց շրջապատ թեկուզ փոքր, այսինքն այդ ազատություն կոչվածը սահմանների մեջ չպիտի սահմանափակվի։ Ես երջանիկ եմ, որովհետև իմ ազատությունը չի սահմանափակվել, ես շփվում եմ իմ ընկերների հետ, ես ունեմ իմ աշխատանքը, ես ունեմ իմ ընկերական շրջապատը, դա ինձ ուժ է տալիս, որ կենցաղը եւ այլն հեշտությամբ հաղթահարել ցանկացած խնդիր։ Շնորհակալություն Լուսինե, տիկին Սուսանա, այսքան լսում եմ բոլորիս, ես էլ իմ մտքերին եմ, հա, նաեւ ականջալուր լինում եւ հասկանում եմ, որ մի քիչ կորել է ռոմանտիզմը։ Տղամարդուն նվիրված բանաստեղծություն երգ ձոնել եք երբևէ? Շատ։ Հիմի ձեզ կասեմ, իհարկե, Սիրո Անձրև, եթե կոչվեին գիրքը, անկասկած մեջը կան։ Անձրևի հետ կապված արի։ Քանի որ նաև աֆորիզմների հեղինակ եմ, չգիտեմ, գուցե եւ կրկնվել է ասելիքս, բայց ունեմ մի տող գրված՝ գայական սեր չեմ ուզում, գիտակցական հարգանք եմ ուզում։ Իսկ Ջուլիետ Բաբայանին ես միշտ բեմում կարդում էինք, բայց ես մի կտոր ձեզ ասեմ, թե հյուր գաս նորից, ես քեզ չեմ թողնի, որ դու հեռանաս, ես կանեմ այնպես, որ տեղում գանվես, թե կուս քարանաս, բայց իմ կողքից դու չհեռանաս, լինենք միասին նորից ու նորից, չէ որ այնպես եմ քեզ գերադասում, բոլոր բոլորից, ինչու, դուք բոլորը 11 նրա վրա նա հենարան լինի, որ կենցաղը ապավի, նրա ոչ մի բան ինձ պետք չի, իր մտնոլորտը, դա բավական է, կարծում եմ իմ ռոմանտիզմը արդեն բավարարված կլինի մտնոլորտով, իրարով դուք երջանկանաք… Քանի տարի կարելի է բավարարվել մտնոլորտով? Երբ կա մտնոլորտ, կա ամեն ինչ, վերջերս մի խոսք ասեցի նորից Ջուլիային, բայց չեմ ասում ում համար, ասում եմ այնպիսի խոսք են ասում, որ ժայռի պես խփում են գլխիդ հոգու դռները փակելով, այսինքն լինի մարդ, որ իսկապես միշտ քո հոգու դռները բաց թողնի, իսկ դա կարծում եմ իմ կողքին կա այս պահին, բայց կուզենամ դուք էլ ունենաք։ Շնորհակալ ենք, անչափ շատ գեղեցիկ տողեր են։ Աննա, Նազենի ու
բոլորիս իհարկե ուզում եմ դիմել, իրականում մարդկանց մոտ այդպիսի գաղափար է ձևավորված, որ տղամարդը պետք է լինի հենց այն մեկը, ում վրա մենք պետք է դնենք մեր հույսը, ապավինենք նրան եւ ուղղակի լինի մարդ, ում վրա կարող ենք այսպես ասած հենվել թեկուզ բարիս բուն իմաստով եւ տակու գրկում, բայց այդպես չի իրականում, այդ ամեն ինչը փող կապակցված է ու մենք էլ պիտի լինենք հենց այն հնարանը, որին իրականում ձգտում են տղամարդիկ, որովհետեւ ճիշտ է ուժեղ են, ուժեղ սերի ներկայացուցիչներ են, բայց չէ որ իրենք էլ ունեն փխրուն սիրտ, իրենք էլ են սիրում ու իրենք էլ ունեն մեր կարիքը։ Եվ մեկ էլ մեկ բան էլ ուզում եմ ավելացնել, որ կին լինելը դժվար է հենց միայն նրանով, որ մենք առնչվում ենք տղամարդկանց հետ, իրենք իրականում շատ բարդ երևույթներ են, այսպես ուզում եմ ասել են, ինչ որ ընթացքում չկարողացա ասել, նաև շատ կարևոր է խոսակցությունը հարաբերության մեջ, ես կարծում եմ, որ թե մինչև ամուսնությունը, թե ամուսնությունից հետո, ամուսնության ընթացքում մի խոսքով ամուր հարաբերությունների հիմքը եւ գրավականը այդ խոսքն է ու երբ որ դուք միմյանց հետ, օրինակ Լուսինեն նշեց, որ ամուսնու հետ երեկոյան կիսվում են, ինչպես անցավ օրը, դա իրականում նրանց գործի անունն էլ է խոսքը։ Իրականում դա թվում է շատ ինչ-որ սենտիմենտալ փոքրիկ երևույթ, բայց դա շատ կարևոր հանգամանք է, որը մոտեցնում է ավելի ինչ-որ ռոմանտիզմ, դա հենց ռոմանտիզմ է, որ կարող ես ոչ թե ընկերուհուդ, այլ սիրածդ տղամարդու հետ խոսել առօրյա հարցերից, բայց չկորցնելով սերն ու այդ ռոմանտիզմը։ Նայեք, պետք է լսելու կարողություն ունենա։ Այո, այդ հարցը ո՞նց եմ սիրում ես երիտասարդ սերնդի իրատեսական հատկությունները, ռեալիստ են։ Անփոփելով, որքան էլ որ տխուր չէ, բայց այս թեման էլ ունի ավարտ, գոնե մեր մարդկային գործոնի շրջանակներում, անփոփելով եւ գալով ռեալ իրականություն, որոնք են այն հատկանիշները, որոնք իսկապես այսօր պակասում են հայ իրականության մեջ, հայ տղային, լինի երիտասարդ թե տարեց։ Մերի, սկսենք ձեզնից։ Ես կարծում եմ, որ ի վերջո այս ամենին օգնություն է գալիս հարմարվելու ունակությունը։ Պիտի հարմարվեն, պիտի ընդունեն իրար ու ամենակարևորը պիտի սիրեն։ Ես չգիտեմ, կհաջողվի արդյոք հենց ինձ կոնկրետ սիրել կամ չգիտեմ, սիրել եմ թե ոչ, ամեն դեպքում ես դեռ հույս ունեմ եւ մտածում եմ, որ դեռ մտածելու առիթներ կլինեն այս ամենի հետ։ Մենք շնորհակալ ենք, որ ձեր մտքերը կարողացաք նաեւ այստեղ բարձրաձայնել, Աննա։ Ես ուզում եմ, որ ավելանա մեզանում սերը ու առհասարակ կանանց եւ տղամարդկանց մեջ ու շատ գեղեցիկ տողեր կան, չկա ավելի հեշտ բան, քան կնոջը երջանիկ դարձնելը, բավական է սիրել նրան, որպիսի կողնապահ չլինեմ, նույնը նաեւ ուզում եմ տղամարդկանց տեսանկյունից ասել, ուղղակի ուզում եմ սիրենք, սիրվենք ու երջանիկ լինենք մեր ընտրյալի հետ, ովքեր էլ ոչ ունեն, թող գտնեն ու երջանիկ լինեն։ Շնորհակալություն, Դիանա։ Ես երկար բարերի ետևից չեմ ընկնի, այն ինչ ինձ պակասում է, դա առաջինը տղամարդկայինությունն է, կամքը եւ գործելու ունակությունը։ Կարճ, կոնկրետ, Տիկին Սուսաննա։ Ես ձեզ ասեմ, չգիտես ինչի բանաստեղծուհու խոսքերով սկսեցի, բայց ավարտեմ Աշոտ Ջիվանիով, ես գտել եմ, որ մեր ազգի ամբողջ բանը խտացված է ջիվանու մեջ, եւ ընդհանրապես կարդում եմ իր տղայի համար գրված օրորը, եւ մեջ է այսպեսի խորուրդ է տալիս, եւ հետո վերլուծեցի այսօրվա հաղորդումից պարզ դարձավ։ Իր տղային Գարեգին Լևոնյանին ասում է, երբ որ կմեծանաս, կդառնաս 30 տարեկան, նոր ես խորուրդ կտամ, որ դու 20 տարեկան աղջկա հետ ամուսնանաս։ Ինչու՞, որովհետև կինը արդեն այդ տարիքում աղջիկը դառնում է գեղեցիկ, հասում, չէ՞, կնոջ թեկնածու, իսկ 30 տարեկանում տղան արդեն իսկապես իմ ասած լայն մտահորիզոն է ունենում, կազմավորված, եւ նրանք իսկապես կմիանան իրար եւ կդառնան իդեալական ընտանիք։ Հիմա ձեր ասած ստանդարտի մեջ միայն Դիանան է մտնում։ Հաստատեն 30, իսկ 30 տարեկաների 40։ Ջիվանը ես ձեզ ասեմ, այն ժամանակ քաղաքային ուրիշ էր։ Շնորհակալություն, Տիկին Սուսաննա, եւ Տիկին Սուսաննա, ասածը տարիքային տարբերության մասին է խոսքը։ Չէ, իմ կարծիքով Պարսի։ Իմ կարծիքով պետք է ավելի շուտ ընկերներ լինեն ամուսինները առաջին հերթին, սիրեն եւ միշտ այդ սիրո զգացողությունը մնա, որպեսզի ընտանիքը ամուր լինի։ Շնորհակալ եմ, Լուսինե։ Ես կուզեի, որ տղամարդիկ չվախենան ուժեղ կանանցից, եւ ճիշտ հակառակը, ուզենամ, որ իրենց կողքին լինի ուժեղ կին, կայացած կին,
Հա, իր բնույթով, իր ամեն ինչով։ Մի քանի անգամ ասել եմ, բայց կինը ջրի է նման, եւ տղամարդը ջուրը ոչ թե պետք է բռունցքով պահի, այլ այսպես ափի մեջ, եթե բռունցքով պահեց, ջուրը կհոսի ու կգնա։ Այնպես որ փայփայեք ձեր կնոջը։ Շատ լավ։ Տիպիկ համեմատություն։ Գիտեք, ամբողջ նկարանման ընթացքում ես ինքս մոլորվել էի մտքերի հորձանուտում, հիշում էի բոլոր դասականներին, բոլոր այն մարդկանց, ովքեր երբևէ ինչ-որ մի բան ասել են կին տղամարդ հարաբերությունների մասին, եւ հասկացա մի բան, ինչ է իսկապես պակասում, որպեսզի մարդիկ խորքային կերպով միմյանց ճանաչեն։ Սրանից հետո արդեն սկսվում է ընկերություն, սրանից հետո սկսվում է փոխանդուրժողություն, սրանից հետո սկսվում է նաև որոշումը միմյանց հետ ապրելու կամ ոչ։ Իսկ վերջերս վերընթերցելով հաղթական կամարը ռեմարկի, ես հիշեցի այն խոսքերը, որոնք ոսկի խոսքեր են։ Կնոջը կամ պաշտում են, կամ թողնում են, միջինը չկա։ Պաշտեք, պահեք, փայփայեք եւ վստահ եմ, որ այդ կինը կկարողանա գտնել իր իդեալական տղամարդուն։ Մնացեք բարով եւ ամենակարևորը համերաշխ։